Ovşin ki kosma eskara var uçan iyan. İlan iyas paçaramla çe kosun. Vasta tulaturuma ile ink kosu ink pırtaz marta. Mezikar uçe talanetsin u haznetsin. Me cayelnene tağılık mühür soru tüsek al. Çişta eti. Çişta. Çiş çiçe. Değilen ես կառավարությունն ու պիտի հրանա այն այլոց գաստինց եկյունին բանին բավարարին է ժողովուրդ ավտոններ եմ ընկնում կարելի չէ չան քնած մի հատ աղջիկ եկավ ասում է որ բանը գնացիկ մի ցրեցիկ պողնելի ոնց այդ կառավարությունը մեղավոր են կարոչի Նիկոլ Փաշյանը մենել Սամվել Բաբայանը Ülak apuşneyen yeti ilank etmesen asım. Ülans bidi gında karen. So, jort bidi gında karen. Voşim bana, sey ket şöyre saya. Yes voşim bir tığit, voşim ben. Aftoyum umkunum. Minorsta, minorda. Eti sahayutun ha. Ha, mekenayim hiç. Yerevanum, yesim. Vortek meri sakın ama moros moğut. Ես շունը հակալեմ մեր ժողովրդից, սաղնել օգնումն, մի սենակ էլ են տամ, մի բան են անում, բայց հնարավոր չսաղին տեղավորին։ Մնալու եմ իմ հայրենիք, սա իմ հայրենիք սա։ Պահանջում եք, որ կարոչ իրանք թալանել են ու թալանչաններին մոտ կարոչ իրանք են դավաճանեն։ Բերևոճան են, էսի արալ, ենի արալ։ Ներկայացրել են, որ Ադրբեջանը դակավարիչիլիկ ապրեցեք, ոնց առաջ եղել է։ Բայց իրանք մեր ջայլներին կոտորել են, մունքել վեկալինք իրանց կարոչի մի նոր կացինք։ Տեստի տղեկին լա, ոսկի տղեկին։